ես աշխատել եմ ուսանողական տարիներից, իմ ընտանիքը չի կարողացել իմ համար այնքան գումար ապահովել, ես գիշերային հերթապահ եմ եղել դեղատանը ուսանող տարիներին, որը կարող եմ 20-30 հազար դրամ ելներ ամիսը աշխատավարձը 2000-ականների սկզբից։ Ինչի եմ դա արել, որովհետև համարել եմ, որ ես պետք է ինձ պահեմ եւ չկա ոչ մի անարժանապատիվ բան, որ բժշկականի ուսանողը գնա աշխատի, հնարավորություն լիներ ցերեկները աշխատելու, ցերեկներն էլ կաշխատեի ու աշխատել եմ։ Էլի տենց անձնական բաներ չեմ ուզում բացահայտեմ, բայց ասենք հորս հետ գնացել եմ շինարարություն եմ արել 13-14 տարեկանում։ Ինչի՞, որտեղ նախ հայրս դա արել է, պրիտոմ լինելով գիտությունների թեկնածու երկրաբանական, իր ընտանիքը պահելու համար եւ այդտեղ որևէ նվաստացուցիչ բան չկա, գնացել եմ իրան օգնել եմ, որ կարողանա մեր ընտանիքին պահել։ Մի տասնյակ, տասնյակ չէ, բայց մի քանի տարի Ռուսաստան խոպան է գնացել այդ մարդը, չի վարանել, որ պետքա աշխատի եւ պահի եւ մասնագիտություն ձեռք բերեն իր երեխաները եւ այլն։ Եւ եթե դու այդ պահին նույնիսկ, ասենք, օրինակ, այնպիսի մասնագիտություն ունես, որ այս պահին պահանջարկ չկա, հա, պիտի գնաս ուրիշ գործ անես։ Այդտեղ ոչ որևէ նվաստացուցիչ բան չկա։